Հարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայդարարություն Եվրոպայի ֆուտբոլի գավաթի մասին։ Կառավարությունը մտադրված է ամբողջ ծավալով շարունակել նախանշված ծրագիրներ իրականացնելու Արցախի նախագահ ընդունած է շինարարներուն։ 20 տարվա ընթացքում են յետ Արեմտյան Հայաստանի Մարտինի Սուրբ Գևորգ եկեղեցին մեջ պատարագ մատուցված է։ Ալիևի իր թիմին հրոմ դարած է դեսնելու մեծ ադրբեջանի քարտեզները, բայց բոլոր քարտեզներուն մեջ անունը դած են միայն մեծ Հայաստանի անունը՝ Զադուլին։ Արեմտյան Հայաստանի սրբավայրերը։ Լրացավ Արեմտը Հայփանաստեղ Զահրադի 58-րդ տարեթարցը։ Ամստերդամի մեջ փածված է Արարատի սովերի ներքո հին Հայաստանի քանցերը խորաքիրով ցուցահանդեսը։ Անգախ ֆուտբոլային ասոցիացիաներու կոնֆեդերացիան Կոնիֆանիցի քաղաքապետարանին գոչուղաձե միջոցներ ձեռնարկել 2022 թվականի ֆուտբոլի Եվրոպայի քավաթը գազմագերբելու համար։ Կոնիֆային դեղեկացված է գազմկոմիտեի անդամեն հղում կատարելով Alps Maritime-ի պրեֆեկտին, որ Նիցի դեպարտամենտներու ֆեդերացիան եւ Նիցի քաղաքապետարանը կհրաժարվին մրցաշարի անցկացում են։ Կոնիֆայի փոխնախագահը ասաց է, չնայած Նիցի քաղաքապետ Բարոն Քրիստիան Էստրոզիի գրավոր բարդավորության եւ բազմաթիվ նամակներուն եւ ուղերձներուն հյուրընկալողը եւ քաղաքապետարանը թերևս չեն արձագանքած, հաշվի առնելով վերնշված հանգամանքները, Կոնիֆան կցանկանա իր բոլոր գործընկերներուն, անդամներուն եւ գոմնագիտներուն զգուշացնել, որ մրցաշարը լուրջ վտանգի դակ է։ Կոնիֆան խորապես կապսոսի պատճառված վնասի համար եւ գթիմե իրավապահական խորհրդատվության։ Մենք կսպասենք Նիցայի քաղաքապետարանի նամակագրությանը եւ շարունակելով աշխատել ներգրաված բոլոր կողմերու հետ ժամանակին մրցույթի ընթացքի վերաբերյալ կդրամատրենք տեղեկատվություն։ Արցախի հանրապետության նախագահ Արայք Հարությունյանն ընդունած է Արցախի հանրապետության մեջ գործող շարքը շինարարական գազմագերբություններու պատասխանատուներուն։ Հանդիպման մասնակցած են Արցախի հանրապետության քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը եւ նախագահի աշխատակազմի ղեկավար Գարեն Շահրամյանը։ Քննարկած են փնակարանաշինության, ճանապարհաշինության, ինչպես նաեւ իրականացվելի կենթակառուցվածքային ծրագիրներուն վերաբերող հարցեր։ Իր խոսքին մեջ երկրի ղեկավարը նշած է, որ Արցախի հանրապետության կառավարությունը մտադրված է ամբողջ ծավալով շարունակել նախանշված ծրագիրներ իրականացնելը, հատուկ ուշադրության կենտրոնին բահելով սոցիալ-տնտեսական զարգացմանը ուղղված նախաձեռնություններ։ Արայք Հարությունյանը շեշտած է, որ անոր զուգահեռ գտնլայնվին շահագրգիռ պետական մարմիններուն վերաբահված վերահսկողական գործառույթները։ Արեմտյան Հայաստանի Մարտի նահանգի թերիկավարին մեջ 372 տարի առաջ կառուցված Սուրբ Գևորգ հայկական եկեղեցին մեջ 20 տարի ետ պատարագ մատուցված է Կոստանդնուպոլիսի հայոց պատրիարք Սահակ Մաշալյանի նախակայությամբ։ Եկեղեցին, որը կգտնվի թերիկավարի քալե թաղամասին մեջ եւ ըստ որոշ տվյալներու կառուցված է 1650 թվականին, 1915 թվականին ետ պետականացված է։ 1957 թվականին այն քննված է Շրջանի հայ համայնքի կողմէ եւ քրանցված է Թերիկլի հայ բնագիչ Կարաբեդ Քեչեջի անունով։ Անոր մահենիետ եկեղեցին փոխանցված է ժառանգներուն։ Եկեղեցի վերջին վերանորոգում իրականացված է 2004 թվականին, որտեղ մոտ 20 տարի պատարագ չէ մատուցված, բավարար այցելուներ չունենալու պատճառով։ Ռուսաստանի Տաշնության Բեթումայի պատգամավոր Կոնստանտին Զադուլինը անդրադարձած է Ադրբեջանի նախագահ Ալիևի այն ձիծաղելի հայտարարության, որի փրզանք է զուրը պատմական Ադրբեջանի մաս կգազմէ։ Ադրբեջանը անուղագի տարածքային պահանջներ ներկայացուցած է Հայաստանին։ Հայաստանի հանրապետության մեջ դիրող վիճակը հնարավորություն կուտա Ալիևին պատմական ադրբեջանական տարածքներ հայտարարել Զանգեզուրը, Սևանը եւ Երևանը։ Գուցե Ալիևի նկատի ունի այն հանգամանքը, որ Զանգեզուրի մեջ թուրքերը պատմական բարդություն գրած են, քարեկին նշտեն։ Ինչ կվերաբերվի մնացածի մասին, ապա կարող եմ ասել, որ ցարական Ռուսաստանի մեջ նույնիսկ ադրբեջանցի ազգություն չէ եղած։ Ադրբեջանցիները կոչված են թուրք, թաթարներ, իսկ ադրբեջանցի հասկացությունը առաջացած է ոչ վաղանցյալին 20-րդ դարի առաջին գեսին։ Այնպես որ շատ մեծ երևակայության բարակային նույնիսկ Երևան ու Սևանը չի կարող ըլլալ ադրբեջանական տարածքներ, պատմություն սորվեցեք, ասած է Կոստանդին Զադուլինը։ Քլագա վանք, Մշոտ Սուրբ Կարաբեդ, վանքային համալիր Արեմտյան Հայաստանի մեծ հայքի դուրուփերան նահանգի դարոնքավարին մեջ, եղած է հեթանոսական մեհենադեղի, վերածված է վանքի քրիստոնեությունը ընդունելու ժամանակ 4-րդ դարին։ Սուրբ Կարաբեդը միայն մեկ եկեղեցի կամ դաջար չէ, այլ մի քանի դաջարներու ամփոփություն, որոնք կգազմեն սրբավայրերու խումբը։ Սուրբ Կարաբեդի վանք Արեմտյան Հայաստանի մեջ համարված է ամենամեծ ու ամենանվիրական սրբավայրը, որը ամբողջ հայությանը ծանոթ մեծագույն մենաստանն է Սուրբ Էջմիածինեն յետք։
Վանքի անփավն ու հրճակը դուրս եկած երասկային սահմաններեն եւ դարձած նաեւ սրբավայր դեղացի եւ օդարասկերու համար։ Վանքը ունեցած է 5 մադուր եւ 10 խորան։ Զանգակատանը գաղված եղած է 4 մեծ զանգակներ։ 1896-ին վանքին գիծփացված է որբանոց եւ թբրոց, 45 աշակերտով գրատարան։ Վանքը ունեցած է ընդարձակ եկեղեցաթեմ, որը ընդգրկված էր Դարոն, Վարդո, Ճապախչուր, Խնուս, Փուլանախ, Գեղի եւ այլ կավարներու հայապնակ բնակավայրեր։ Վանքը մեծ արհավիրքներու ենթարկված է 1915 թվականին եւ 1918 թվականին։ Ցեղասպանության օրերուն Դարոնի հայության սկալի մասը աբաստանած է վանքին եւ մոդակայքի անդարներուն մեջ, երկու ամիս թիմատրած է թշնամի քերագշիր ուժերուն։ Հաջողված է պահպանել այնտեղ եղած արժեքավոր հուշարձանները, այդ թվին եւ 1750 ցերակիր, որոնք հաջողված է տեղափոխել Էջմիածին։ Վանքը այժմ ավիրված է։ Փանաստեղ Զահրադը ծնած է Կոստանդուպոլիսի մեջ 1924 թվականին։ 1942 թվականին ավարտած է Կոստանդուպոլիսի Մխիթարյանի լիցեյը եւ ուսումը շարունակած է Կոստանդուպոլիսի Պետական համալսարանի Թեղակորձական եւ Բժշկական ֆակուլտետներուն մեջ, որոնք իսած ցկած է։ Սորված է Վիեննայի համալսարանի Բժշկական ֆակուլտետը, աշխատած է Բոլսա հայթերթերուն, հանդեսներուն, եղած է Մարմարա օրաթերթի քրականության բաժինի վարիչ, Սանբարբերականի խմբագիր։ Առաջին փանաստեղծությունները լույս տեսած են 1943 թվականին։ Հաջորդաբար լույս ընծայած է դարբեր այլ ժողովածուներու։ Զարադի փանաստեղծություններուն բնորոշ են մեծ քաղաքի մեջ ապրող փոքր մարդու ողբերգականությունը, թեմաներու բազմազանությունը, թարմ արդահայտելու ցևերու յուրօրինակությունը։ Զահրադի որոշ գիրքերը թարգմանված են անգլերեն, ֆրանսերեն, հունարեն եւ լիտվերեն լեզուներով։ Այս տարի հայկական մշակույթը Նիդերլանդներու մեջ կներկայացվի աննախադեպ ձևով։ Հայաստանի պատմության թանգարանի եւ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի մասունքներու եւ արժեքավոր իրերու ցուցադրությունը նոր լույս կսփռի պատմության խորքեն փխող հայկական մշակութային զարգացման վրա։ Ցուցահանդեսը մեկ անգամ եւս ցույց կտա եւ կհիշեցնե Հայաստանի եւ Նիդերլանդներու ժողովուրդներու միջև ճերմ ու պատմական բարեկամական հարաբերությունները, այն փաց է մինչեւ հոկտեմբերի 30-ը։ Ներկայացված է 160 արժեքավոր ցուցանմուշ, Հայաստանի պատմության թանգարանեն, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի քանցարանեն։ Ցուցադրված է նաև Նոյան Դաբանի եզակի մասունքը։ Նշենք, որ 17 եւ 18-րդ դարերուն Ամստերդամի եղած է հայ դպաքրության նշանավոր կենտրոններեն մեկը, որտեղ 1660 թվականին հայ հոգևորական եւ հրադարագիչ Մաթեոս Ծարեցին հիմնած է դպարան։ 1666 թվականին հայ հոգևորական Ոսկան Երևանցին դպաքրած է Աստվածաշունչի առաջին հայերեն դպաքիր հրադարագությունը 5000 օրինակով։ Հայ-հոլանդական վաղեմի փոխաստեցության մեկ այլ թրվակն այն է, որ հայ վաճառականները 16-րդ դարին Հոլանդիայի մեջ հիմնած են արևդրային դուներ, իսկ Ամստերդամի հնագույն գամուրջներեն մեկը այժմ կոչված է հայկական գամուրջ։ Այսօրվա համար նախատեսած ենք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական Գաքավեմ ստեղծագործությունը։ Ես արևակյան ողջական դարբերա կներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։